Պատերազմի հետևանքները պարզ էին դեռ հոկտեմբերին, այս մասին հայտարարել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, նշել է, որ այդ ժամանակ քաղաքական ուժերի հետ համաձայնություն չի եղել, ինչի հետևանքով պատերազմը կանգնեցնելը կդիտվեր որպես դավաճանություն։ Պարտության պատճառներից մեկն էլ Հարությունյանը համարել է Թուրքիայի և Վարձկանների ներգրավումը։ Արցախի նախագահը անդրադարձել է նախկինում թույլ տրված սխալներին և ասել, որ 1994-ին հայկական կողմը չի կարողացել ավելի նպաստավոր լուծումներ ստանալ և տապալել է Շահումյանի բնակիչների վերաբնակեցումը հենց Արցախի տարածքում։ Նախագահ Արմեն Սարգսյանը նամակներ է հղել Եվրոպայի խորհրդի և ԵԱՀԿ գլխավոր քարտուղարներին, որոնցում նշվում է, որ Հայաստանն աջակցություն է ակնկալում միջազգային գործընկերներից բոլոր գերիների շուտափույթ վերադարձի հարցում։ Ազգային ժողովի Իմքայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը հայտարարել է, որ անձամբ է նախագահի աշխատակազմ ուղարկել ընտրական օրենսգրքի փոփոխության երկրորդ փաթեթի վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը։ Մակունցը նաև առաջարկել է ցանկացած ժամանակ քննարկում կազմակերպել, սակայն պատասխան չի ստացել։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը գնում է ընտրություններին հաղթելու և եթեներով կոալիցիայի հարց չի քննարկում, այս մասին այսօր ասել է կուսակցությունը ներկայացնող պատգամավոր Իվետ Ատոնոյանը։ Նա նշել է, որ ազգային ժողովի առաջիկա նիստին վարչապետի թեկնածու չեն առաջադրելու, որպեսզի կայանան հունիսի 20-ի արտահերթ ընտրությունները։ Ազգային ժողովի արտահերթ նիստում ընդունվել է օրենքի նախագիծ, որով քրեական պատասխանատվություն է նախատեսվում ընտրական գործընթացներին խոչընդոտելու մի շարք դեպքերի, մասնավորապես քարոզարշավին խոչընդոտելու համար։ Անկախ պատգամավորներից մի քանիսը խմբակցություններին առաջարկել են դիմել ազգային ժողովի նախագահին, որպեսզի ստեղծվի էթիկայի հանձնաժողով, որը կգտնի Իմքայլի խմբակցության պատգամավոր Հրաչի Հակոբյանի հայտարարությունը այն մասին, թե Սյունիքի միջադեպի մասնակիցներին պետք է ստորացնելով բերման ենթարկեն։ Այս մասին ասել է անկախ պատգամավոր Աննա Գրիգորյանը։ Ինքը Հրաչի Հակոբյանը խորհրդարանում ասել է, որ իր խոսքերը խեղաթյուրում են։ Հակոբյանը ասել է, թե իր խոսքերը վերաբերում են Նիկոլ Փաշինյանի և նրա կողմնակիցներին հայհոյողներին։ Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել է նոր զեկույց, որում ասվում է, որ հեղափոխությունից հետո առաջին անգամ երկրի ժողովրդավարության միավորն անկում է ապրել։ Զեկույցի համաձայն Հայաստանում գրանցված ներքաղաքական ճգնաժամը սպառնում է ձախողել հեղափոխության ձեռքբերումները։ Ապրիլի 28-ի դրությամբ Հայաստանում 2641 դեղաչափ պատվաստում է կատարվել, այս մասին այսօր հայտնել է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի ներկայացուցիչը։ Նա նշել է, որ 18 տարեկանից բարձր բոլոր քաղաքացիները կարող են դիմել AstraZeneca-ով պատվաստման համար։